Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք A1 Plus-ի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովն, շնորհակալություն պարոն Շարմազանովն։ Շնորհակալություն ձեզ, Սիրելի համար։ Համագումարը ավարտվեց։ Դուք ընդհանուր առմամբ ինչ արդյունքներ կարող եք ասել, որ ինչ արձանագրվեց այդ համագումարը, այսինքն մի քանի նախադասությամբ։ Արձանագրվեց հստակ մի քանի բան, առաջինը որ հանրապետական կուսակցությունն է եւ նա նախագահ Սերսակսյանը այսուհետ եւս պետք է հետևողական լինեն ազգային և ձերիրականացման գործում, այսինքն մենք պետք է շահունակենք ցեղասպանության միջազգային ճանաչման ուղղությամբ իրականացված քայլերը, ինչ արել ենք աս 5 տարիների ընթացքում եւ որտեղ արձանագրել ենք դրական արդյունքներ։ Երկրորդը, պետք է Լեռնային Ղարաբաղի հարցում հստակ սատար կանգնենք Արցախի Հանրապետությանը եւ նախագահ հստակ նշեց, որ Հայաստանի Հանրապետությունը օգնել եւ օժանդակելու է Արցախի Հանրապետությանը եւ Արցախը պետք է լինի հայկական, այլընտրանք չկա։ Եվ երրորդը, որ ժամանակն է եկել, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի դրական առումով որակական փոփոխություններ զգա իր ընտանիքի կյանքում, իր վրա։ Եվ այս իմաստով ես հիշեցի Էնշտեյնի հանճարի խոսքերը, որ մեզ պետք է նոր մտածողություն, որպեսզի ձերբազատվենք այն խնդիրներից, որոնք հիմա մտածողության արդյունք են։ Եվ այս իմաստով հանրապետականը հավատում է, որ կարող է գնալ առաջ ընթացի, հավատում է, որ բարեփոխումների միջոցով կարող է վերևից բարեփոխումների միջոցով ավելի ժողովրդավարական դարձնել Հայաստանը եւ այդ իմաստով մենք կարծում ենք, ոչ թե կարծում ենք, համոզված ենք, որ դա կլինի եւ հանրապետականը կլինի ժողովրդավարական բարեփոխումների այլ լոկոմոտիվը, որը հանգեշտ է մեր հասարակությանը։ Այ 4 տարի առաջ նույնպես ասում էր, որ ամեն մի քաղաքացի իր վրա կզգա այդ բանը, որ կյանքը լավ բարելավվել է, սակայն ամեն մի քաղաքացի չզգաց իր վրա եւ ասում են նույնիսկ, որ երկու անգամ ավելի լավ կապրեք, բայց երկու անգամ լավ չապրեցին եւ սոցիալական խնդիրները, եթե չեն նույնը մնացել, ապա նույնիսկ սրվել են, հա՞։ Կարծում եմ իմ հետ կհամաձայնեք, որ չկա մի երկիր, որը 2008-ից այս կողմ երկու անգամ լավ է ապրում, որովհետեւ աշխարհը տեղակոխել է այդ ժամանակահատվածում միջազգային տնտեսական ճգնաժամի փուլ, եւ նույն այդ ժամանակաշրջանում, երբ որ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը իրականացնում էր կարոզարշավ եւ երբ որ գրվում էր նախընտրական ծրագիրը 7-12 թվականի համար, ամբողջ աշխարհում չկար որևէ տնտեսագետ, քաղաքագետ, չգիտեմ, վերլուծաբան, որը կարող էր կանխատեսել, որ 8 թվականին կամ 7-8 թվականներին եւ դրանից հետո պետք է լինի տնտեսական ճգնաժան։ Ավելին, այդ ժամանակ որևէ մեկը չէր կարողացել, որ 2008 թվականի օգոստոսին մենք ականատես կլինենք վրաց-ռուսական պատերազմին, որը բնականաբար շատ ծանր ազդեցություն ունեցավ նաեւ Հայաստանի տնտեսության զարգացման համար։ Եվ այս իմաստով այս 4-5 տարիները վերականգնման տարիներ են եւ շատ հստակ պետք է նշել, որ չնայած դրան, որ մենք անցանք ճգնաժամի միջով, որևէ սոցիալական ծրագիր չկրճատվեց, աղետի գոտում շահունակվեցին բնակարաններ կառուցել եւ շատ մեր հայրենակիցներ ստացան բնակարան, բազմաթիվ սոցիալական ծրագիր իրականացվեցին շատ քիչ քանակությամբ, բայց այնուամենայնիվ աշխատավարձները եւ թոշակները բարձրացան, բնականաբար կարող եք հարցնել, դա գները բնականաբար բարձրացան, բայց այն կանխատեսումները, որ կոնկրետ գնաճը պետք է անցնի 10% համար, գոնե 2011 թվականին ճիշտ քաղաքականության արդյունքում եղավ, որ 5-4%-ից ավելի չբարձրացավ, բայց սա հարցի մի կողմն է։ Մենք չենք ասում, որ մենք ամենալավն ենք աշխատել, խնդիրը գնում է նրա մեջ, որ նույնիսկ տնտեսական ճգնաժամի տարիներին մենք կարողացրինք որոշակի առումով լուրջ առաջընթաց ապահովել, սակայն իհարկե կան նաև շատ խնդիրներ, իհարկե կան շատ խնդիրներ եւ հանրապետական այն քաղաքական ուժերի թվին չի պատկանում, ովքեր որ ասում է մեզնից լավը չկա կամ մենք ամեն ինչ արենք։ Իհարկե քայլեր մեկ երկրում կա, թեկուզ մեկ աղքատ ընտանիք, թե քանի որ քայլեր մեկ երկրում երիտասարդ ընտանիքներ ունեն, ովքեր որ չունեն բնակարան, ովքեր որ ունեն աշխատատեղի խնդիր, բնականաբար դա պես պետք է մտահոգի, բայց այս իմաստով մենք շատ զերծ ենք զգացմունքայնությունից եւ շատ իրատես ենք, եւ այս իմաստով մենք տեսնում ենք, որ չնայած այդ խնդիրներին մենք կարող ենք առաջկա 5 տարիների ընթացքում էլ իրականացնենք այլ բարեփոխումներ։ Ինչու որ ընտրողները պետք է դրան հավատան։ Որովհետև կա փաստ, որովհետև եթե նույն Եվրամիության երկրներում, կոնկրետ Լատվիա եւ Հունաստանից ընդամենը երկու երկիր ասեմ, մատնանշեմ, որտեղ տնտեսական ճգնաժամի տարիներին ոչ միայն բյուջետային
ոչ միայն մեզ կրճատումներ եղան, այլ նաև կենսաթոշակների և աշխատավարձների կտրուկ անկում գրանցվեց, Հայաստանում որև է անկում չգրանցվեց, նույն այդ երկրներ են եղավ գնաճ, և այդ երկրները մտան դեֆոլտի փուլ, կոնգրետ Հունաստանը, հա, և այս իմաստով բնականաբար կարող եք հարցնել, բայց ինչու՞ չեք ձեզ համապատասխան մեջում ավելի զարգացած երկրների հետ, բայց մի բան կարող եմ ասել, որ մենք հետ խորհրդային տարածաշրջանային երկիր ենք, և շատ դրամաբանա, երբ որ մենք մեզ համապատասխան մեջ ենք գնում հետ խորհրդային տարածաշրջանային երկրների հետ, կամ նոր զարգացող, այսինքն ոչ կայացած ոչ ժողովրդավարություն ունեցող երկրների հետ, այնուամենայնիվ սոցիալական որևէ ծրագիր չի կրճատվել, նոր աշխատատեղեր ստեղծվել են, օրենսդրական դաշտը ավելի լիբերալ է դարձել, գումարած դրան էլ պետք է ասեմ, որ ժողովրդավարական առումով որոշակի լուրջ առաջընթաց կա, ինչը նաև արձանագրում է մեր թե դիմադիր պարտներները և թե մեր գործընկերները Եվրոպայում։ Ես ուրիշ հարց կտայի, այ երբ որ դեֆոլտ է լինում, երբ որ տնտեսական ճգնաժամ է լինում, կառավարությունները փոխում են, այնուամենայնիվ մարդիկ դուրս են գալիս փողոց և ավելի շատ քան Հայաստանում դիտեմ, և կառավարությունները փոխում են, որովհետև այս կառավարությունը չի կարողացել Հայաստանում դեֆոլտ չեղավ, Հայաստանում այս տարի մենք փակեցինք տնտեսական աճով, Հայաստանում մենք այս 2011-ը փակեցինք տնտեսական աճով, և սա փաստ է, և ինչպես նախագահ Սարգսյանը նշեց, տնտեսական աճը և տնտեսական զարգացումը մեր համար պետք է լինի ազգային անվտանգության խնդիր, և այս իմաստով մենք տեսնում ենք այն խնդիրները, որոնք որ կան, և գնում ենք առաջ, և ի վերջո պետք է նշեմ, որ տնտեսական ճգնաժամը ոչ Սերբ Սարգսյանը, ոչ էլ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը իր տնից չի բերել, և երբ որ ես մեզ համար շատ կարևոր է մեր գործընկերների քննադատությունը, և այն քննադատությունը, որը որ օբյեկտիվ է, այն քննադատությունը, որը որ նպատակ ունի ոչ թե ցեղ շպրտել, այլ ավելի դրական հունի մեջ դնել իշխանության աշխատանքը կամ ավելի լավացնել վիճակը, մեզ համար ընդունելի է և շատ ուսանելի է, բայց կան նաև քննադատություն, որի նպատակը ոչ թե ուղղելն է, այլ ցեղ շպրտելն է, և նախագահի ելույթում որոշակի դրույթներ նաև ուղղված են հենց այդ մասին։ Օրինակ Հրանտ Բագրատյանի նախկին վարչապետի քննադատությունը հենց տնտեսական մասով, հա, որովհետև դուք ճիշտ եք ասենք, ժողովրդական ազատությունների և այլ նարումով կա առաջընթաց, և նույնիսկ այդ կողմի մարդիկ դա նշում են, այ որ թվերը սխալ են, որ այն օպտիմիստական թվերը, որոնք բերել է նախագահ, դրանք սխալ են, դա ցեղ շպրտելն է, թե դա կոնստրուկտիվ քննադատություն է։ Պարոն Աբրամյան, ես չեմ ցանկանում կանգ առնել նախկին վարչապետի գնահատականների վրա, ընդամենը կարող եմ ասել, որ պրոֆեսիոնալ տնտեսագետները և պրոֆեսիոնալ վերլուծաբանները շատ հստակ կարող են տարբերել դա ցեղ շպրտելը, թե դա առաջարկ է, եթե դու ասում ես բաներ և որևէ բան չես առաջարկում, իհարկե դա դատարկաբան և դատարկախոսություն, եթե դու իրականացնում ես քննադատություն և նպատակ ունես նաև առաջարկություն ես անում, այսեղ որևէ խնդիր չկա, մենք շուտով կմտնենք նախընտրական փուլ, և նախկին վարչապետը հնարավորություն կունենա իր քաղաքական ուժի և քաղաքական թիմակիցների հետ դեբատներ իրականացնել, կարծեմ նաև ձեր եթերում իշխանական թիմի տնտեսական գործիչների հետ, և այս իմաստով մենք կարող ենք արդեն ժողովուրդը ազատ մրցակցության մեջ, ազատ դեբատների մեջ կորոշի ով է ճիշտ և ով է ավելի համոզիչ։ Ավելին, նախկին վարչապետը ասում է, ես կարող եմ հանրապետական կուսակցությանը առաջարկել, որպեսզի նրանք իրականացնեն ծրագրերը։ Կարծում եմ, շատ հարգելով բոլոր իմ գործընկերներին, նաև ավագ գործընկերներին, և ընդունելով կորեկտության չափանիշը քաղաքականության մեջ, պետք է ընդամենը ասեմ, որ նախկին վարչապետը հնարավորություն ունեցել է աշխատելու վարչապետ և տարբեր գնահատականների արժանացել, թե դրական, թե բացասական։ Կազմի մասին Գերագույն գործադիր մարմնի դաշնակցության հետ խաղացի, գործադիր մարմնի ուրեմն, կազմի մասին, Գագիկ Բեգլարյանը նորից հայտնվեց, արդյոք դա նշանակում է, որ նա ներված է, այսպես ասած։ Գայք Բեգլարյանը ներել չնայելու խնդիր չի եղել, Գայք Բեգլարյանը ինքն է դիմում գրել և դուրս եկել, իսկ Գայք Բեգլարյանը այն մեր գործընկերն է, և Գայք Բեգլարյանը կշարունակի աշխատել գործադիր մարմնում։ Ընդհանրապես կան հանրապետականներ, որոնց վարքը կամ որոնց մոտեցումները մի քիչ դասական չեն, մեղմ ասած, նրանք հա մեզ չեն իրենց վարկում, կոպիտ են և այլն և այլն, ոմանց դուք պատժում եք, ոմանց չեք պատժում, օրինակ Սյունիքի Մարսպետին երբեք չեք պատժում, բայց ավելի ցածր Մակարդակի հանրապետականներին երբեմն նաև նկատողություն է կանում։ Մենք պետք է առաջ նայենք, և նախագահի խոսքը առանց որևէ բացառության ուղղացել բոլորին, որ մեզ համար ցանկացած ոչ օրինական դրսևորում պետք է անընդունելի լինի
ավելին նախագահը իր ելույթում խոսեց նաև բռնությունների մասին լիագողների նկատմամբ եւ ասաց որ դա շատ դատապարտելի է եւ մենք բնականաբար պետք է ցանկացած հակաժողովրդավարական ցանկացած հակաբարոյական գործելավոճին հստակ գնահատական տալ կարծում եմ նաև անցյալից հետեւությունների կարող են եւ ապագայում կլինի ավելի լավ այ դուք կարող եք որպես ազգային ժողովի փոխնախագահ չէ ասել որ առաջիկա խորհրդարանական ընտրություններին բռնություններ լրագրողների նկատմամբ տեղամասերում չեն։ Ես մի բան կարող եմ ասել, որ քաղաքական իշխանությունի դեմս Հայաստանի Հանրապետական կուսակցության արդեն բազմաթիվ անգամներ հայտարարել է, որ ունի քաղաքական կամք, որպեսի մենք իրականացնենք ժողովրդավարական ընտրություններ։ Երբ որ ասում ենք ամբողջական ամբողջությամբ համապատասխանող ժողովրդավարական ճապոնիշների ընտրություններ, նկատի ունենք այն բոլոր գործիքները, որոնք որ կան։ Այդտեղ կարող է ցանկացած երկրում կարող է լինել աննորմալ դրսևորումներ, հակաօրինական դրսևորումներ, դրա համար կա ոստիկանություն, դրա համար կա իրավապահ մարմիններ, որոնք այս կամ այն քաղաքացու հակաօրինական գործունեությանը պետք է շատ հստակ ադեկվատ պատասխան տան օրենքի շրջանակներում։ Հերոստատողների հարցեր։ Գյումրիի քաղաքապետ ՀՀԿ անդամ Վարդան Ղուկասյանը հետքում լույս տեսած հոդվածում ասել էր. «Ես ընդհանրապես սպեցնազից հեռու եմ իմ ապրած կյանքով։ Կարծում եմ, որ նա նկատի է ունեցել, որ եթե խնդիրներ ունենա, չի դիմի հատուկ ուժերի, այլ ինքը կլուծի դրանք։ Իսկ դուք, պարոն Շարմազանով, կարող եք նույնը ասել ձեր մասին»։ Այդ մի քիչ բանը ձեր համեմատությունը Վարդան Ղուկասյանի հետ ես լավ չհասկացա, համենայն դեպս ընտրություններ են, չէ՞, տեղի ունենում։ Եվ երբ կարծեմ հենց Գյումրիում այդպես էր, երբ որ տեսնում են, որ լավ չի ընթանում իշխանության օգտին, մտցնում են սպեցնազ, այդպիսի բան հնարավոր է, թե ես իմ բան կարող եմ ասել, ամբողջ Հայաստանով մեկ այս ընտրությունները մենք ունենք քաղաքական կամք եւ անելու ենք այնպես, որպեսի մենք ունենանք նորմալ ընտրություններ։ Հանրապետականի նպատակը ոչ թե ամեն գնով հաղթելն է, մեզ, ես իրոք անկեղծ եմ ասում, մեզ Պիրոսյան հաղթանակ պետք չի։ Մեզ պետք չի ամեն գնով հաղթանակ մի 2-3 կամ 4% ավել ունենանք, բայց ժողովուրդը ասի, որ ընտրությունները կեղծված են։ Թող մենք մի քանի տոկոս պակաս լինի, բայց իրոք ընտրությունները լինեն օրինական եւ ժողովրդավարական չափանիշներին համապատասխան։ Եվ մեզ համար այսօր թիվ 1 նպատակը մեր քաղաքական թիմի կարողանալ կազմակերպել նորմալ ժողովրդավարական ընտրություններ, որտեղ քաղաքացու ձայնը տեղ կհասնի, քանի որ ոչ թե մենք սանում ենք եվրոպական մեր հարգարժան գործընկերներին դուր գալու համար, այլ քանի որ ընտրությունը կատարված է, իսկ ընտրությունը այն է, որ հանրապետականները հասկանում են, որ առանց ժողովրդավարական զարգացման պետության զարգացում հնարավոր չէ։ Ուժերը այն պետությունը, որտեղ կա ժողովրդավարություն։ Սա է մարկային հասարակության պատմությունը։ Չես կարող տեսնել մի պետություն, որտեղ կա դիկտատորական ռեժիմ եւ ասենք այդ պետությունը ուժեղ է։ Ուժեղ են այն հասարակությունները, որտեղ մարդը ազատ է, որտեղ կա մրցակցություն, եւ որտեղ իշխանությունները կարողանում են ապահովել նորմալ ընտրություններ։ Մենք մեր ընտրությունները կատարել ենք եւ ես կարծում եմ, որ սա ոչ միայն խոսք է, այլ իրականության մեջ մենք կարող ենք սա տեսնել։ 2008 թվականի նախագահական ընտրությունները Պիրոսյան հաղթանակ չէ Սերսարքսյանը։ 2008 թվականի նախագահական ընտրություններում հաղթել է Սերսարքսյանը եւ եվրոպացի մեր գործընկերները դրանք ընդունել են որպես հիմնականում համապատասխանող Հայաստանի ստանդարտ պարտավորությունների եւ մեր նպատակն է որպեսի այս ընտրություններից հետո ոչ թե գրվի հիմնականում համապատասխանում են, այլ ամբողջությամբ համապատասխանում են։ Իսկ Պիրոսյան հաղթանակ չէր։ Ամենայն դեպս 2008 թվականի ընտրության ցավալի իրադարձությունը եւ մենք պետք է կարողանանք թե իշխանությունը թե ընդդիմությունը այնպես անել, որ ընտրությունը ոչ թե լինի արճակատում, այլ լինի սովորական քաղաքական process, ինչպես բոլոր նորմալ ժողովրդավարական երկրներում եւ ինչպես դու գրել եք ձեր խմբագրականներից մեկում։ Չեք կարծում, որ ՀՀԿ համագումարը, այլ հերոստատողների հարց է, ցույց տվեց, որ ՀՀԿ-ն համարյա կոմկուս է խորհրդային շրջանում։ Չկա այլ ընտրանքային կարծիք, բոլորը վախեցած են։ Իհարկե չեմ կարծում եւ այստեղ զուգահեռներ անցկացնելը մի բան է փաստնել, որ մեր սիրարգարժան հերոսայդողը կամ չի հետևել համագումարին, կամ էլ միտումնավոր կարող է այլ կարծիք տալ, որովհետեւ նման բան չէ, նույնիսկ գործադի մամնի անդամների ընդրությունը իրականացվել է առաջադրությամբ եւ նախագահներից խոսքի մեջ նշեց, որ մենք չենք նախատեսել, որ դասերի փոխարեն կլինի 19 տեխնատուր, բայց քանի որ նաեւ շարքերից եղան պնդումներ, մենք ավելացրեցինք եւ
Գործադիր մամուլը հասավ մինչև 19 հոգու։ Այստեղ հարց կա Գերմանիայից, բայց մինչև հարցը հնչեցնելը, այստեղ գիտեք շատ են գրում ինձ, բողոքում մեր քաղաքացիները, որոնք ապրում են Ռուսաստանում հիմնականում, որ նրանք հնարավորություն չեն ունենալու մասնակցելու։ Այդ օրենսդրական, որպես ազգային ժողովի նախագահ նաև, մտադիր փոխնախագահներ եք, մտադիր չեք փոխել։ Մի բան կարող եմ ասել, որ եթե ուզում եք իմ ազգական կարծիքը իմանալ, ես հասկանում եմ մեր արտասահմանում ապրող հայրենակիցների, հայաստանյան քաղաքացիների մտահոգությունը, բայց մյուս կողմից էլ, երբ որ տեսնենք նախկին ընտրությունների ժամանակ, երբ որ այս կամ այն արտասահմանյան քաղաքից կամ պետությունից գալիս են ընտրության արդյունքները, նաև մեր ընդդիմադիրները խոսում են, որ այնտեղ ով է վերահսկում լցոնումները, եղել է այս դեսպանատան, այն դեսպանատան, և քանի որ որպեսզի մենք զերծ մնանք այդ նմանատիպ գնահատականներից, մենք և նաև օրենսդրական բազան այնպիսին ենք ստեղծել, որպեսզի մինիմումի հասցնենք հնարավոր ռիսկերը ընդդակեղծիքների։ Իսկ այն բոլոր մեր քաղաքացիներ, ովքեր որ կցանկանան քվիարկել և իրենց պարտքը կատարել, կարող են գալ Հայաստանի Հանրապետության քվիարկել։ Տեխնիկապես բարդ է, պատկերացրեք, այդպիսի դժգոհություններ կային, ասում էին, որ այնտեղ լցոնում են, հա, դեսպանատները։ Կարծում եմ, դուք էլ հետևել եք շատ ընտրությունների Հայաստանի Հանրապետությունում և նման կարծիք եղել է։ Ինչու ՀՀ-ն ոչ միայն ոչ դեսպանատան, այլ տարբեր տեղ, ասում են, որ ով է վերահսկում, վերահսկողություն չկա եւ այլն, ես մենք այսօր այնպես ենք անում, որպեսզի բոլոր այն բացասական երևույթները, որոնք որ կան, մինիմումի հասնենք, եւ պատահական չի, որ Վենետիկի հանձնաժողովը բարեփոխված ընտրական ուժերին տվել է դրական եզրակացություն։ Ինչու է ՀՀ-ն այդ Գերմանիայից հարցնա, ոչ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն չի պաշտպանում իր քաղաքացին, այլ նաեւ նրանց շահերի դեմ է գործում համագործակցելով ԵՄ-ի հետ հետևյալ խնդրով։ ՀՀ-ն ԵՄ-ին մեկնում է լիազորված պատվիրակություն և այն քաղաքացիները, որոնք մերժել են փախստականի կարգավիճակ, ունեն նաև կալանավորվում են և բանտում են հայտնում անկախ իրենց կարգավիճակից, լինեն երեխա թե տարեցկին, մի խոսքով բարդ խնդիր է։ Ես որ մենք կանադառնանք, որովհետև ես էլ պետք է ծանոթանանք խնդրին։ Լավ, հաջորդ հարցը, հարգելի պարոն Շարմազան, շնորհավորում եմ ձեզ ՀՀԿ գործադիր մարմնի անդամ ընտրվելու կապակցությամբ, մաղթում եմ ձեզ արգասաբեր աշխատանքով ի բարօրություն մեր հայրենիքի առողջության և նորանոր ձեռքբերումներ, դա հարց է, ավելի շատ մաղթանք է, հա, շնորհակալություն։ Պարոն Շարմազանով, կցանկանայի իմանալ ձեր կարծիքը Ռուսաստանում տեղի ունեցած ընտրությունների վերաբերյալ, ինչպես կգնահատեիք դրանք։ Ես եղել եմ դիտորդ և մարտի 2-ից մարտի 5-ը եղել եմ Սանկտ Պետերբուրգում, Լենինգրադի մարզում, Վիբր քաղաքում, հետևել եմ ընտրություններին, մինչ այդ հանդիպել եմ Ռուսաստանի պետդումայի նախագահ Սերգեյ Նարեշկինի հետ, քննարկել ենք թե երկկողմ հարաբերությունների հարցեր, իսկ կոնկրետ ընտրությունների հետ կապված պետք է ասեմ, որ շուրջ 21 տեղամասում եմ եղել։ Դուք որ կավիցն եք ներկայացել։ Ես ներկայացել եմ ԱՊՀ խորհրդանական վիաժողով, բայց այնտեղ կարծեմ մեր պարամետրի զղենավ ԵՀԿ խորհրդանական վիաժողովից նկատիչներ։ Կոնկրետ ես 21 ընտրատեղամասում եմ եղել, ես Սանկտ Պետերբուրգում և Վիբրգում, հանդիպել եմ նախագահի բոլոր թեկնածուների վստահված անձանց և դիտորդների հետ, և որևէ լուրջ խախտում չեմ արձանագրել, ավելին պետք է ասեմ, որ նեղել եմ դիտորդ նաև պարլամենտական ընտրությունների ժամանակ, և այս ընտրությունները շատ ավելի լավ էին կազմակերպված, քան նույն պարլամենտական ընտրությունները, և սա քայլ առաջ էր, և ես նաև ստորագրել եմ դիտորդական եզրակացությունը, որովհետև ոչ Պրոխորովի, ոչ Ժիրինովսկի, ոչ Զյուգանովի և ոչ էլ Միրոնովի որևէ 21 վստահված անձ և դիտորդ որևէ բողոք չի ներկայացրել։ Հարգելի պարոն Շարմազանով, վերջերս դուք մասնակցեցիք Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած ԼՂՀ անկախության 20-ամյակ իրողություններ և հեռանկար միջազգային գիտաժողովին, մասնակցել եք իսկապես։ ԼՂՀ հակամարտության կարգավորման շուրջ ինչ դիրքորոշում ունեն գիտաժողովին մասնակցած միջազգային փորձագետները։ Միջազգային փորձագետները ունեն տարբեր դիրքորոշում, հիմնական դիրքորոշումը այն է, որ խնդիրը պետք է բացառապես լուծվի միջազգային իրավունքի հիման վրա, այն է հիմնար 3 սկզբունքների հիման վրա, և հիմնական բանավեճը ծավալվում էր, թե արդյոք երբ է նպատակարմար, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը, մենք ասացինք, որ Հայաստանի Հանրապետության նպատակն է Լեռնային Ղարաբաղի միջազգային ճանաչումը և բոլոր այն գործիքները, որոնք որ կօգնեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջազգային ճանաչմանը, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է դա տեղին և ժամանակին օգտագործել։ Ինչպես կգնահատեք
ՀՀԿ շանսերը առաջկա խորհրդանական ընտրությունները։ Ես բազմաթիվ անգամներ առիթ ունեցել եմ նաև հրապարակումներով հանդես գալու եւ ներկայացնելու մեր կարծիքը, իմ կարծիքը հետեւյալն է։ Վերջերս սերի ունեցան ընտրություններ, դիմ ընտրությունները շուրջ 39 համայնքներում, 39-ից 31-ում հաղթեց հանրապետականը։ Սոցիոլոգիական հարցումները եւս ցույց են տալիս, որ հանրապետականը ֆավորիտն է։ Մեր հանդիպումները բնակչությանը ցույց են տալիս, որ չնայած բազմաթիվ խնդիրների, ժողովրդի մեծամասնությունը իր շանսերը կապում է իր խնդիրների լուծումը կապում է հանրապետական կուսակցության հետ, ուստի ես գրեթե համոզված եմ, որ Հայաստանի հանրապետական կուսակցությունն է այն քաղաքական ուժը, որը պարլամենտական ընտրության ֆավորիտն է։ Ընդհանրապես հրազդանի ընտրությունները ցույց տվեցին, որ բռնություններ, չգին լցոնումներ եւ այլն տեղի չեն ունենա, բայց ընդդիմությունը բողոքում է ուրիշ բանից, ասում է, որ ամեն ինչ կատարվում է, բոլոր կերտիկները կատարվում են ընտրական տեղամասերից դուրս, այսինքն ընտրակաշարքներ եւ ճնշումներ վարչական ռեսուրս։ Հարգելի պարոն Աբրահամյան, ընդդիմությունները համար է որպեսի քննադատի եւ բոլոր ես չեմ հասկանում ընդդիմությունը որը որ չի քննադատի, սակայն քննադատությունը պետք է լինի փաստարկված։ Եթե ընդդիմադիր մեր գործընկերները ունեն փաստեր, նրանք պետք է ներկայացնեն համապատասխան մարմինները։ Ես երկրորդը կարող եմ ասել, որ սա առաջին անգամ եմ հիշում, երբ որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին բարձր գնահատականի արժանանում Ամերիկայի միացյալ նահանգների դեսպանի կողմից, եւ չտեսնել նաեւ սա, կարծեմ սա շատ լավ առաջընթաց է եւ մեծ հույս է նշանակում, որ նաեւ պարլամենտական ընտրությունները կլինեն այդպիսին։ Իսկ այն, որ ընդդիմությունը բողոքում է կամ քննադատում է, դա նորմալ է, դա բնական է, որ իրանք պետք է քննադատեն։ Պարզապես իմ ցանկությունն այն, որպես քաղաքացի, այն կլինի, որ մեր ընդդիմադիր գործընկերները փաստարկված քննադատության ենթարկեն, այլ ոչ թե խոսեն ոչ փաստարկված։ Իսկ այն պնդումը, որ ՀՀԿ-ն մասնավորապես իշխանությունը ընդհանրապես ունի ռեզերվային ձայներ, այսինքն ունի ձայներ այն մարդկանց, ովքեր գտնվում են ոչ Հայաստանում, այսինքն 500,000 ռեզերվային ձայն, որը դուք կարող եք օգտագործել ձեր հայացողությամբ։ Պարոն Աբրահամյան, կարծեմ դա աբսուրդ է նման բան խոսելը, որովհետև մեկը կարող է ասել 500,000, մեկը կանգնի ասի 1,000,000։ Հիմա մենք ինչքան ընտրությունների մոտենանք, այնքան անհեթեթ հայտարարություններին ավելի շատ ականատես կլինենք, որովհետև խնդիր կա ավելի սենսացիոն հայտարարություններ անելու եւ ժողովրդի ուշադրությունը գրավելու։ Այսօր թե կենտրոնական ընտրական հանձնաժողովը, թե իշխանությունները, թե այսօր մենք այնպիսի բարեփոխված ընտրական օրենսգիրք ենք իրականացրել, որ շատ ազատ եւ բաց աշխատելու հնարավորություն ունի տալիս նաեւ ընդդիմադիր մեր գործընկերներ եւ ուտում ասել, կարծեմ դա արդարացված չէ, եւ մեր գործընկերներին ես խորհուրդ կտայի, որպեսզի վատ դրության մեջ չհայտնվելու պատճառով նրանք ավելի ճիշտ կլինի ավելի փաստարկված քննադատություն անել, ոչ թե 500,000։ Վաղն է պետք մեկը կարող է հայտնվի, ասի 1,000,000, մյուսը ասի 1.5 միլիոն, ես նրան տենց լուրջ չեմ վերաբերում, որովհետեւ կարծում եմ, որ եկել է ժամանակը, մեր պետությունը արդեն չափահաս է, եւ եկել է ժամանակը, որ թե իշխանությունը եւ թե ընդդիմությունը այդ մանկական պատանեկան խաղերից վեր կանգնեն եւ ավելի լուրջ վերաբերվեն քաղաքական պրոցեսներին։ Թափանցիկության մասին ներկա է Ռուսաստանում ընտրությունների հրակ, այնտեղ տեղամասերում կան վեբ կամերաներ։ Ինչու դուք չհամաձայնվեցիք դրան, այսինքն ինչու ազգային ժողովում չընդունվեց պարտադիր նկարահանելու նորմը։ Ես չեմ կարծում, որ ճիշտ է վեբ կամերաները որոշ դեպքում նաև ոչ թե անհրաժեշտություն, դրական քայլ է, բայց ես չեմ կարծում, որ մենք այնտեղ ամեն ինչ պետք է նայենք ամբողջության մեջ, եւ ամբողջության մեջ, երբ որ մենք նայում ենք դրական բարեփոխված օրենսգիրքը, այնքան հնարավորություն է տրված եւ դիտորդներին, եւ տեղամասային հանձնաժողովի անդամներին, եւ ազգական կազմակերպություն, եւ լրատվամիջոցներին, նաեւ նկարահանելու պրոցեսը, նաեւ որովհետեւ չեմ կարծում, որ որևէ խնդիր կա։ Այսինքն դուք իմ հարցին ներեցեք, չպատասխանեցիք, ինչու եք դեմ, որ ամբողջը նկարահանվի։ Մենք կարծում ենք, ոչ թե դեմ ենք, որ ամբողջը չնկարահանվի, մենք կողմ ենք, որ այսպիսի լինի, որտեղ այս ընտրական օրենսգիրքի հնարավորությունը տալիս, որպեսզի որևէ քաղաքացի եւ որևէ քաղաքական ուժի մոտ խնդիր չառաջանա։ Եվ նաեւ ընտրողների ցուցակներ, չէ՞, քանի որ ընդդիմությունը հարց էր բարձրացնում, որ հրապարակվեն ընտրողների ցուցակները, եւ դուք ասում եք, որ դա մարդու իրավունքների խախտումն է, դուք շարունակում եք պնդել, հա, այդ տեսակետը։ Ես կարծում եմ, որ ընտրողների ցուցակների փակցնելը այն հիմնավոր այս սկզբունքային հարցը չէ, որի մասին պետք է ընդդիմությունը խոսել, ինչպես այն խնդրի չի, որը համամասնական մեծամասնական անկայացած ընտրություններից առաջ մտցրեցին, սա ընդրական հնարք է եւ չի բացառում, որ նոր պատճառներ կամ առիթներ լինեն, որպեսզի քննադատեն իշխանությանը։ Ես շատ բնական եմ դրան նայում, որովհետև ընդդիմության բանակցությունը պետք է լինի իշխանության
թերությունները որոշ դեպքերում օբյեկտիվ, որոշ դեպքերում սուբյեկտիվ գտնել եւ ներկայացնել հասարակությանը, իշխանությունը պետք է ներկայացնի բնականաբար օրենքի եւ քաղաքական մշակույթի շրջանակներում իր իրականացած գալերի առավելությունը եւ մայիսի 6-ի ընտրությունները դա այն օրն է, երբ որ քաղաքացին գալիս է եւ որոշում է։ Ընդդիմությունն է համոզիչ ներկայացնում իր փաստերը եւ ընդդիմությանը հավատալ թե իշխանությանը։ Իմ կարծիքով կհավատան իշխանությանը։ Ինչի համար է ձեզ պետք այդ 41 մեծամասնական տեղը։ Մենք ոչ թե պետք է 41 մեծամասնական տեղը, մենք գտնում ենք, որ նախ ամբողջ աշխարհում որևէ մոդել չկա, թե որն է ավելի լավ, հա, որ ասենք մեկը ասի համամասնականն ավելի լավն է, մյուսը ասի մեծամասնականը կամ խառը։ Եվ այս իմաստով ես չեմ կարծում, որ մեծամասնական համամասնական այս աժիոտաժ արհեստական որ ստեցվեց, այն խնդիրն է, որը մեր հասարակությանը դեռ լուրջ անհանգստացնում է։ Ես չեմ կարծում, որ հասարակությանը անհանգստացնում է։ Եվ այս իմաստով մենք պետք է ոչ թե ձևի հետևից ենք, այլ բովանդակության։ Իսկ բովանդակությունը հետևյալն է. մենք կարողանում ենք կարողանանք նորմալանդություն կազմակերպել, թե չէ։ Խնդիրը այսպեսին է, որ մենք պետք է կարողանանք Երևանի ավականու ընտրություններին տեղի ունեցան 100%-ով համամասնական ընտրություններ, սակայն քննադատությունները իշխանության հասցեին, չպակասեցին։ Հիմա ես չեմ կարծում, որ ձերն է որոշիչը, կարևորը բովանդակությունն է, իշխանության խնդիրը այն է, որպեսզի մենք մայիսի 6-ին կարողանանք նորմալ ընտրություններ կազմակերպել, մինչև այդ դեր քարոզարշավի ընթացքում կարողանանք նաև էլեկտրոնային լրատվամիջոցներում, մամուլում կարողանանք այնպիսի քաղաքական նորմալ հավասար հնարավորություններ ապահովել, որպեսզի լինի բազմակարգություն եւ որևէ խնդիր չլինի։ Եվ այդ իմաստով մայիսի 6-ին բոլոր հարցերի պատասխանը գտնանք։ Իշխանությունը ունի քաղաքական կամ եւ իշխանությունը ի տարբերություն որոշ քաղաքական ուժերի, կոնկրետ հանրապետականը չի գնում ձևի, մենք գնում ենք բովանդակության հետևից, որովհետև ես նոր եմ վերադարձել Լիտվայից, Լիտվայում էլ ինքը ժողովրդավարական երկիր, այնտեղ որևէ խնդիր չկա, այնտեղ 71-70 համամասնականը, 71 մեծամասնական, սակայն որևէ մեկը չի կարող ասել, որ Լիտվայում այդ մեծամասնական համամասնական հարաբերակցությունը հանգեցնում է կոռուպցիայի կամ հանգեցնում է ընդրակյացի։ Հետևությունը մեկն է, պետք է անել այնպես, որպեսզի հարցերը չառաջանի, հարցերը չառաջանալու համար անհրաժեշտ է երկու բան. քաղաքական կամք, որ ունի հանրապետականը, և բարեփոխված ընտրական ունեցգիրք, ինչը մենք կարել ենք։ Շնորհակալություն, պարոն Շարմազանով, հակալության ձեզի համար, իմ զրուցակիցներ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը, մենք կհանդիպենք վաղը, տեսնում։